Ես հիմա եմ գտնում, որ այո, հայոց
ամենայն հայոց կաթողիկոսը եւ ընդհանրապես հայ առաքելական եկեղեցին իրականում պետք է առաջնորդեն այն ժողովրդական շարժումը ոչ թե փողոց դուրս գալ, այլ պետք է առաջնորդեն հոգևոր իրենց դասին համապատասխան եւ մենք այսօր այնպիսի վրասական վիճակում ենք, որ այո, մենք ունենք եւ մի ինստիտուցիոնալ մի կառույց դա հայ առաքելական եկեղեցին է։ Եվ նրա առաջնորդը ամենայն հայոց կաթողիկոսը անում է այն ամենը, ինչ որ անհրաժեշտ է։ Հիմա մենք դիմելով իրեն ասում ենք. Վեհապարտեր, եթե այս շարժումը իսկապես այդպիսին լինի, որ ներկայացնի ժողովրդի մեծ հատվածը, ինքը իրոք պետք է առաջնորդի այն, ինչ որ ժողովուրդը այսօր պահանջում է, առավել ևս, որ ինքը ներկայացրել է բոլոր այն պահանջները, բոլոր այն մտքերը, որոնք որ համահունչ են եւ մեզ համար։ Այնպես որ մեր շրջանակը հարցերի շատ լայն է, մեր հնարավորությունները պետք է ընդլայնեն եւ հասնենք այդ միասնությանը եւ ցույց տանք աշխարհին նաեւ եւ Սիդուրքի, որ այստեղ ձևավորվում է նոր միասնական շարժում։ Եթե այսպես է, եթե համաձայն ենք, ուրեմն գնացինք առաջ։